Արտակին Ալավերդյան, այսօրվա հանրահավաքին ձեր ներկայությունը ինչով է պայմանավորված, խնդրեմ ներկայացնել այդ օրը։ Ես պետք է ասեմ, որ մենք այնպիսի օրեր ենք ապրում, որոնք ինձ հիշեցնում են անձամբ չպատժված և շարունակվող ցեղասպանությունը, որը իրականացվում է թուրք-ադրբեջանական ռազմավարական լավ մշակված ծրագրերով։ Ամենավատը նա է, նորությունը նա է, որովհետև դա իրականացվում էր դարեր շարունակ Թուրքիայի կողմից և 100 տարուց ավել Ադրբեջանի կողմից։ Ամենածանր հանգամանքը այսօրվա և տարբերությունը նա է, որ իր քաղաքականությամբ ներկա իշխանավորները ուղղակի սպասարկում են թուրք-ադրբեջանական ցեղասպանական ծրագիրը։ Եթե ես սկզբից ասում էի իմացյալ ձևով կամ անգիտակի ձևով, հիմա ես հստակեցնեմ, որ ես համոզված եմ, որ գիտակից է արվում, ավելին դա արվում է համոզմունքով, որ դա է ճիշտ ճանապարհը, այսինքն մենք գործ ունենք ոչ թե ինչպես կարծում են զուտ իրանց առել են եւ այլն, ոչ, դա իրենց համոզմունքն է, եւ այդ համոզմունքը իր արմատները վերցնում է դեր առաջին նախագահից։ Առաջին նախագահի ժամանակի 90-ականների սկզբից ընթացող պատերազմի ազգային ազատագրական պայքարի ժամանակ, այդ ժամանակ է հնչեցվել, որ պետք չէ հիշեց ցեղասպանությունը, որ պետք է ընկերություն անել թուրքերի և ադրբեջանցիների հետ, որ դա է ճիշտը և այլն և այլն։ Հիմա այս 30 տարի և ավել հենց այնպես չի անցել, այդ քայքայի աշխատանքը կատարվել է հասարակության մեջ բոլոր այս 30-32 տարիների ընթացքում, և պետք է և ցավում նշեմ, որ փաստորեն մինչև հիմա կան մարդիկ, որոնք կամ ձևացնում են, որ չեն հասկանում, որ այսօր էլ իրականացվում է ցեղասպանությունը, ոչ թե կրակոց է այն գազախողովակի կամ բանի մոտ, դա ցեղասպանական գործողություն է, այսինքն ստեղծել այնպիսի պայմաններ ֆիզիկական, որոնք անհնարին դարձնեն մի ազգի ներկայացուցիչների համար այդտեղ ապրելը, և այս առումով ես գրեթե չեմ հավատում նրանց, որ դա չեն հասկանում։ Ես կարծում եմ, հաջողանալու համար ինչ-ինչ շատ կարճաժամկետ իրանց անձնական նպատակների համար իրենք ամբողջով, այո, ոչ թե իրենց երեխաների ապագայի հաշվին, խնդիրը այն չէ, որ դա այդպես զուտ կատեգորիալ պետության մասին է, ոչ, դա իրենց երեխաների ճակատագրի հաշվին է։ Ամեն մեկը այսօր, ով հասուն տարիքի է, եթե դեռ ձևացնում է, որ չի հասկանում, որ այս իշխանությունները սպասարկում են թուրք-ադրբեջանական ցեղասպանական ծրագրերը, նա պարզապես վտանգում է իր երեխայի ապագան։ Իգին Ալավերդյան, տեսնում ենք սակայն մյուս կողմից, ով փորձում է բարձրաձայնել, անգամ շարքային քաղաքացին, միանգամից թիրախավորում են թե սոցիալական ցանցերին, թե հենց այսպես, հա՞։ Սոցիալական ցանցերի մասին ես վաղուց մի բանաձև եմ շրջանառության մեջ դրել։ Հայաստանում այսօր ապրում են ներկայացուցիչներ, հայ հոյաստանցիներ և հայաստանցիներ։ Հայաստանցիները խոսում են հայերեն, մտածում են Հայաստանի մասին, իսկ հայ հոյաստանցիները հայ հոյում են և մտածում են միայն իրենց այսօրվա շահի մասին։ Խնդիրը ստեղ պարզ է, սոցցանցերը չեն արտացոլում ամբողջ այն մեր ցասումը, որը գոյություն ունի։ Ինչու? Որևէտև վարձատրվող, սպասարկվող, միջև անգամ խրախուսվող խմբեր կան, որոնք դա անում են, իսկ այն մարդիկ, որոնք մեծամասնությունն են, որոնք համաձայն չեն դրա հետ, նրանք չեն օգտվում այդ նույն միջոցներից, անգամ սոցցանցերով։ Եվ ես կարծում եմ, այստեղ պետք չի մտածել, որ այստեղ հավաքվածներն են, որոնք այսօր դեմ են թուրք-ադրբեջանական ծրագիրը սպասարկող իշխանավորներին, բացարձակապես ես շփում եմ ամենատարբեր խավերի հետ։ Այսօր դա 3 տարի առաջ չէ, այսօր շուտով 4 տարի է, որ այս իշխանավորները, որոնք գործել են ի սկզբանե որպես քայքայ
Aici aghan ambogjovin portsum en sharunakel kaykayel ambogjovin mer hasarakutyune yev hasnen irents pghtor napataknerin da chi antsnelu meng da patsutselink darer sharunak parzapes yete meng or ara chartnanank chpahanjenk ambogjovin heratsuma ais hay Մեր վտանգությանը ուղղակի անմիջապես սպառնալիք հանդիսացող այս քաղաքական խմբին նշանակում է մենք միայն թանկ գին ենք տալու մեր ապագայի համար, այն որ մենք հաղթելու ենք, ես բոլորովին չունեմ կասկած։ Տիգրան Ալավերդյան, մյուս կողմից իշխանությունը ասում է, բոլոր նրանք ովքեր որ դեմ են իրենց օրակարգին այդ խաղաղության դարաշրջան բացելու, ասում են, եթե սա չէ, ապա մյուսը պատերազմ է, պատերազմ եք ուզում, դա ենթադրում է նոր զոհեր, նոր բան ասում են, բաց այդ ոտքի կանգնենք եւ այդպես ասեք։ Այո, խնդրեմ, խնդրեմ։ Ուրեմն վախկոտների կարգախոսները չպետք է ազգի կարգախոս լինի։ Դա չծառայած, բանակում չծառայած, բանակի հանդեպ արհամարանք ունեցող, ատելություն ունեցող ցանկացած ազգային ազատագրական պայքարում մասնակցած անձի նկատմամբ խոսքեր են դրանք։ Դա խաղաղության որևէ հետ, որևէ առերջ չունի։ Խաղաղությունը դա այն է, երբ որ դու կարողանում ես արժանապատվորեն կնքես ինչ որ պայմանագիր, դա այսօր իրականացվում է ամբողջովին կապիտուլյացիոն մի պայմանագիր, որի անունը դրել են Երակողմ հայտարարություն, որի ստորագրությունը կոնկրետ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի անօրինական է, ոչ միայն այն պատճառով, որ չի անցել ազգային ժողովով եւ չի անցել սահմանադրական դատարանով, այլ որևէ իրավունք չունի այդ անձը այն հողերի նկատմամբ, որոնք չեն պատկանում այսօր Հայաստանի Հանրապետությանը։ Դա Հայաստան է, բայց Հայաստանի Հանրապետություն չի, այնպես որ այդ ստորագրությամբ այդ անձը մի այնպիսի ստվեր է գցել Հայաստանի վրա, որովհետև նա դրանով ճանաչում է Հայաստանը որպես ագրեսոր եւ օկուպացիայի ենթարկած Ադրբեջանի։ Իհարկե 2020 թվականի նոյեմբերը Ալավերդյան վաղը Բրյուսելում հանդիպում է լինելու Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի, ինչ ակնկալիքներ, ինչ սպասենք այս հանդիպումից, արդյոք շատերը ասում են, մտահոգություն են հայտնում, որ հնարավոր է երկրորդ, հա, այսպես շակերտավոր կապիտուլյացիոն փաստաթուղթը վտանգներ պարունակող փաստաթուղթը ստորագրվի, մյուսները ասում են, որ չի գնա այդքան, դուք ինչ։ Ես ասել եմ, այդտեղ հանդիպում է լինելու Իլհամ Ալիևի եւ Իլհամ Ալիևի հետ, այդտեղ Հայաստանը սուբյեկտությունը չի լինելու, որովհետև այդ անձը չի ներկայացնում Հայաստանի շահերը, եւ այո, ամենավատ ակնկալիքներն են։ Ես կարծում եմ, մենք բոլորս ինչպես մի անձ պետք է հայտարարենք, ինչ էլ ստորագրի այդ անձը, որևէ իրավունք չի կարող ունենալ, որևէ իրավական ուժ չի կարող ունենալ Հայաստանի հանդեպ։ Ինչու? Որևէտեւ նա այսօր լեգիտիմ չի, նա չի արտահայտում ժողովրդի կարծիքը։ Դա մեկ, եւ երկրորդը, նա իրավունք չունի այդ հողերի հանդեպ, եթե Արցախի մասին է խոսքը գնում, որևէ բան ստորագրի, եւ իրավունք չունի Հայաստանի, եթե վերաբերվում է հողերի, առանց հանրակրի որևէ բան ստորագրի։ Դա անօրինական ստորագրություն է լինելու, անօրինական փաստաթուղթ։ Դա պետք է լինի մեր պատասխանը, եւ դրանով մենք պետք է հանդես գանք միջազգային հանրությանը դիմելով ամբողջ ազգով, ոչ թե միայն զուտ անենք այս միտինգը։ Միտինգից պետք է գնան նամակներ միջազգային կազմակերպություններ, հայտնելով այդ անձի ստորագրությունը չունի որևէ իրավական ուժ եւ չի ճանաչվելու Հայաստանի եւ հայ ժողովրդի կողմից ցանկացած փաստաթուղթ, որը ինքը ստորագրի։ Տիգրան Ալավերդյան, ավակ սերունդը
հիշատակում է այսպես 90-ականների այդ ինտերիերի զարգացումները, երբ Արցախը կրկին վտանգված էր, սակայն ժողովուրդը բռունցք դարձավ եւ ցույց տվեց ինչի է ընդունակար։ Այսօր արդյոք մեր հասարակության մեջ ժողովուրդը մեր ազգը պատրաստ է այդ ամենը տեսնում եք դուք այդ կամ Շնորհակալություն, որ դուք հիշատակեցիք այդ նմանությունը։ Ձեր տարիքը ինձ հուշում է, որ դուք չեք հիշում այդ տարիները, իսկ ես այդ երջանկությունը ունեմ, այո, ես այդ երջանկությունը ունեմ, այո, ի հետյուկս առաջին նախագահի եւ իր ՀՀՇ թիմի ընդցել է ազգային ազատագրական պայքարը եւ մենք հաղթել ենք։ Ի հետյուկս կրկնում եմ, որովհետեւ հենց այն տարիներին, երբ որ ընթանում էր ազգային ազատագրական այդ պատերազմը, ստորագրվում էին այնպիսի փաստաթղթեր, շրջանառության մեջ դերվում էին այնպիսի տարբերակներ, որոնք ժողովուրդը ոչ միայն չի ընդունել, չգիտեր էլ։ Այդ բոլորը արվել է, այսպես ասած, թաքուն ժողովրդից։ Այսօր մենք ունենք խնդիր, ինչպես դուք նշեցիք, ցավոք սրտի պետք է խոսեմ նոր աճած երընդի մասին, միայն մեկ մասին, որովհետև մեր ժամանակի կային նրանք, ովքեր մենք արդեն բերեցինք այդ օրինակը։ Ես կարծում եմ, այս սերնդի ներկայացուցիչների մի մասը կորցրել է ինքնապահպանության բնազդը։ Դա ոչ մտքի խնդիր է, ոչ էլ տրամաբանության։ Ես կարծում եմ, այդքան ես խոսում եմ մի բանի մասին, շարունակական ցեղասպանություն է իրականացվում այսօր, երբ որ մենք ձեզ հետ խոսում ենք։ Ցավոք սրտի այդ վտանգը չի ընկալվում բոլորի կողմից նույն ձևի։ Իսկ ես ձեզ հիշեցնեմ, 15 թվականին Թուրքիայում ապրող հայերը իրենց համար հանգիստ, մեկը դպրոց էր գնում, մեկը աշխատում էր, մեկը հունձերանում, մեկը լավաշ էր ձգում, ոչ մի բան այնտեղ չէր խոսում նրա մասին, որ ցեղասպանություն է լինելու, միայն մտավորականներն են նրա մասին զգուշացրել, այդ պատճառով են իրենց հավաքել եւ բոլորին միանգամից ոչնչացրել։ Այսօր էլ մտավորականության որոշ ներկայացներ անընդհատ կրկնում են, սիրելիներս, այդ վտանգը չի հեռացել, խիստ հակառակը, համաձայնողական այդ քաղաքականությունը, որը վարվում է այսօրվա իշխանավորների կողմից, նա միայն ու միայն ավելացնում է այդ վտանգը, որևէ ձևով չի լինում խաղաղություն պատերազմի վտանգի ներքո, մոռացեք դա։ Այդ խոսքերն են խոսում դրա մասին, որ դա խաղաղություն չի, դա ենթարկել է ամբողջ ժողովուրդը թուրք-ադրբեջանական միությանը։ Երբևիցե չի լինում, կրկնում եմ, խաղաղության պայմանագիր կնքված պատերազմի վտանգի ներքո։ Պատերազմը պետք է պատերազմին պատրաստ լինես։ Մի տեսեք, հզոր պետությունները ցանկացած պահին պատրաստվում են իրենց պատերազմին պաշտպանվելու։ Բա մեզ նման պետությունը չպետք է պատրաստվի ու պատրաստ լինի մեզ։ Եվ կրկնում եմ, դա է պատճառը, որ ես ասում եմ, ես համոզված եմ, որ մենք ունենք ազգի սերուցքը, մենք ուղղակի չունենք այդ վտանգի զգացումը, ես համոզված եմ, եթե իմ խոսքերը այսօր սար լիներ, կճակ էր, բայց շատ-շատ մարդիկ ուղղակի չեն հասկանում, կարծում են դա իմ այսպես ասած մտածածին խոսքերն են։ Մենք հիշեցնեմ եւ շնորհակալ կլնեմ, որ դուք տարածեք, ամսի 10-ին լրանում է Մարաղա գյուղի նորանկախ Ադրբեջանի կողմից հերթական չպատժված մնացած ցեղասպանական գործողությունները, ամսի 10-ին ժամը 12-ին Սումգայիթ Բաքու Գանձա խաչքարերի մոտ մենք հիշատակը այդ անմեղ զոհերի հիշատակելու ենք եւ հրավիրում ենք բոլոր նրանց, ու մեջ դեռ ցավը կա, Մարաղայի ցավը, դա մարաղացիների ցավը չի, դա հայերի ցավն է, Վանի ցավը, Մուշի ցավը, Սասունի ցավը, Բաքվի ցավը, եւ այս
այսօր Սյունիքի վտանգը, ça մեր բոլորինն է, ու ես կոչ եմ անում 12-ին, ամսի 10-ին, գալ այդ երեք խաչքարերի մոտ, մենք գոնե պատվով դուրս գանք այս վիճակից, 30 տարի ընդամենը անցել, մոռացության են տալիս այդ ամենը, դրա համար ես սուղակի կարծում եմ, որ ամեն մեկս, որ մտածի, որ Մարալը, որին պատանդ են վերցրել, իր քույրն է, որ մտածի, որ զոհված տղաները, մեր որդիներն են կան եղբայրները, նրանք կհասկանան ինչ է տեղի ունենում։ Ու ես եկել եմ այստեղ որևէ մի նախագահի ի պաշտպանություն չեմ եկել։ Ես եկել եմ իմ երկրի Հայաստանի և Արցախ Հայաստանի միասնական անվտանգությունը պաշտպանելու համար։ Շնորհակալություն։